Ողջույն, Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Լևոն Բարսեղյանին, Գյումրիի ասպարեզ լրագրողական ակումբի խորհրդի նախագահին, հետընտրական այս պրոցեսներից եմ ուզում մի քիչ խոսենք, տեսեք, ես, դուք, շատ-շատերը Հայաստանում, ինչ մեղադրանք ասեք այս իշխանությունների մասին չենք ասել։ Խեղճեղման իրենք։ Էլ նույնիսկ սպանություններ ենք վերագրել այս մարդկանց, մարտի 1 եւ այլն, ու մեզ ոչինչ չեն արել։ Կամ գոնե ինչ չեն արել, ձեզ գիտեմ, ձեր մեքենան են հրդեհել եւ այլն։ Ու հանկարծ Դանիել Իոնիսյանի հանդեպ նման վերաբերմունք եղավ։ Ինչու՞։ Երկու պատճառ եմ նկատում ես։ Մեկը իրականության ընկալման խնդիրներն են, չեմ պատկերացնում, թե իրական կյանքը ինչպիսին է, մարդիկ ինչ են մտածում իրենց մասին, ներփակ է ապրում այդ հանրապետական կոչվածը իր ենթակա տնօրեններով, բաց չէ հանրությանը, քննադատություն լսելու սովոր չէ, եւ իրենց թվում է, որ բան է, ինչ օտար մարմին է ներխուժել մեր անդորը, բերեք այս օտար մարմնին վանենք, փակենք, արգելափակենք, տատի տանք սսկվի, տուգանենք սնանկանա եւ այլն։ Մեկը սա է, ինձ թվում է պատճառներից մեկը կամ հիմքերից մեկը։ Մյուս այն է, որ իսկապես հանրապետական անակնկալի եկավ այդ մեծ ապտակից, շատ ուժեղ շարաչուն ապտակ կերավ, որովհետեւ այդ ծավալի ապացույցներ մի անգամից հանել շփացնել երեսներին չէին սպասում, որոշեցին, որ երևի իրենց անդորի համար, նյարդերը հանգստացնելու համար ուղղակի պատժեն կամ վրեժ առնեն, թե բա այսքանի գլխանի եք դուք մեզ բան եք ասում։ Թվում է, թե այս երկու պատճառները մի քիչ իրար մոտ են կամ գուցե դա մի պատճառ է։ Փաստորեն ոտնձգում եք մեր օրինավորությանը, իբր ամեն ինչ կազմակերպել էինք այնպես, որ աղմուկ չլիներ, հարցեր չլինեին, ինչպես պարոն Աշոտյանն էր երեկ մյուս օրը ասում, որ այլևս հարցեր չկան, մեկ էլ այդ արանքը այս տեսակ հարց է ծագում, որը քանդում է իսպառ իրենց ձևական կայունությունը կամ անդորը, դա լուրջ ավերածություն է։ Բոլորը հասկանում են, որ այդ դպրոցները հարցված եղել են Հայաստանի բոլոր 1350 դպրոցների 9%-ը եւ մանկապարտեզները Երևանից էին, թողնենք այդ մի հատված, եւ այդ հարցված 110 քանի դպրոցներից փաստորեն 80%-ը մոտավորապես տնօրենները ասել են, որ այս կամ այն կերպ ցուցակագրել են, անձնական տվյալներ են հավաքել, դրանք փոխանցել են համայնքային իշխանությանը, պետական իշխանության պաշտոնյաներին եւ ՀԿ-ի շտաբներ։ Եվ այդ զեկուցումը պատահական մեկին, ով ներկայացել է հանրապետականի շտաբից, տեղի է ունեցել աշխատաժամին։ Վստահ եմ լիքը մարդիկ կգտնվեն, որոնք կհաստատեն, որ իրեն ցուցակագրել են հենց աշխատաժամին, ոչ թե տնօրենը մնացել է ժամը 6-ից հետո, ծնողներին հրավիրել է դպրոց կամ ելել ընկել է դռնետուր այդ թաղով ցուցակները հավաքել։ Հետևանքները անհամեմատ զվարճալի ու դաժան են լինելու հանրապետականի համար, դատական հայցը եսի նկատի ունեմ հայցերը։ Այսինքն սա լավ է, որ այսպիսի բան եղավ, հա, կարող եք ասել, որ ինձ թվում է, որ բանի է նման, էլի, որ թթված ճաշ տեսած կաք, հա, որ երեսանց չի երևում, հենց շերեփով խառնում ես, նոր սկսում է ճպճպոցը, պճպճոցը, կոլորշիները, հոտը բան տարածվել, նոր իրենք այդ հարաբերական անդորի պայմաններում լավ է ձևով իրենց սպորներով բազմացել էին, պորբոսնել էին լավ ու ասենք լավ էստե ասում են վարչական ռեսուրս, ապացույց չունեն ինչ վարչական ռեսուրս։ Մի տնօրեն է, Աշոտյանի խոսքերն եմ ասում, 5 տարի առաջվա ասած, երբ ես քննադատում էի, որ Հայաստանի 20 խոշոր քաղաքների դպրոցների տնօրենների 70%-ը հանրապետական է, այն ժամանակ հետազոտել ասել ենք, եւ նրանք հանրապետական էին դարձել ազգային ժողովի 12 թվականի ընտրություններին նախորդող 6 ամիսների ընթացքում նրանց կեսը։ Երբ այս քննադատությունը այն ժամանակ հնչեցնում էինք, նա մեզ մարդու իրավունքների դասեր էր փորձում տալ հեռակա, թե պատի չգիտեք, որ մարդու իրավունք ունի կուսակցական լինել։ Դե մենք գիտենք, որ իրավունք ունի լինել, բայց որ դուք համակարգն եք կուսակցականացնում, հասնում եք մինչև տոտեմացում ձեր թիվ 1 պաշտոնյայի նկարները ճպցնում եք պատերին բան։ Դա նշանակում է, որ դուք փչացնում եք կրթական համակարգը։ Կրթական համակարգը սկսած մանկապարտեզից վերջացրած պետական բուհերով դուք վերածում եք հումուսի եւ պարարտ հողի, որպեսզի նրանք կամ փոխարինեն սերնդափոխություն անեն, սակուլիկների սինդրոմը հիշեք, ժելեած չոլկեքով ջահելներին հիշեք,
որոնք մարդ տանել բերել կաշառքի համակարգը գործի գցել վարչական ռեսուրս։ Հա, հիմա փաստորեն ձեռք բերվեց ահռելի ծավալի մի ապացույց, որը որակական նշանակություն ունի, թեպետ քանակով վերաբերվում է ընդամենը 7%-ին բոլոր դպրոցների, բոլոր տնօրենների, բայց բոլորին է հասկանալի է, որ մենք հեշտությամբ այդ թիվը կարող ենք արտածել ամբողջ դպրոցական համակարգի վրա։ Եվ հիմա իրենք ձեռով, դատի տալով շարունակեցին Դանիելի բացած Պանդորայի արգղի բացումը։ Գուցե մարդիկ են եղել չեն հասկացել, թե վիրավորանքը որն է, զրպարտությունը որն է, ազդված են եղել այդ բացահայտումից։ Բայց եթե խորանում ես գործի մեջ, փաստաբաններ, իրավաբանների հետ ահագին զրուցել ենք, զրպարտության որևէ հանգամանք չկա սրա մեջ։ Դանիել Իոնիսյանը կեղծ փաստեր չի ներկայացրել։ Մարդկանց չի վերագրել քրեական կամ վարչական իրավազանցություն կամ քրեական հանցանք որևէ, այլ ուղղակի հրապարակել են նրանց հետ ունեցած զրույցները։ Իր զրույցը ուրիշի հետ, ինքը այդ իրավունքը ունի, օրենքով արգելված չէ։ Անկամ եթե ինչ-որ բան գտնեն օրենքի մեջ, ախպեր գնացեք պատժեք այդ մարդուն, բայց մենք արդեն ապացույց ունենք, որ տնօրենները խոստովանում են, որ իրենք զբաղված են եղել ցուցակագրմամբ եւ անձնական տվյալների փոխանցմամբ պետական համայնքային պաշտոնյաների եւ հանրապետականի շտաբների դատերը դառնալու են մի զվարճալի միջավայր Էլտուսուս։ Ես խոստանում եմ, որ դա լինելու է մի կրկես։ Հիմա այն 30 տնօրենները, իդեպ մեկի տնօրենը այն դպրոցի տնօրենն է, որտեղ ես եմ սովորել։ Նոյեմբերյանի թիվ 2 այո, նոյեմբերյան թիվ 2 դպրոցում եմ ես սովորել եւ այդ դպրոցի տնօրենն էլ է։ Ինչ եք կարծում, այս տնօրեններին հանրապետականներն ասել են, որ դավայ առաջ եւ Դանիել Իոնիսյանը ձեր ոտնակող է արել ձեր, այսպես ասեմ, նվիրական այսպես ասեմ, վիրավորել է ձեզ, ամենախորը հարված է ասել եւ դուք պարտավոր եք, թե իրենք ինքնաբուխ է սա։ Ուղղակի նման հանձնարարական եղել է, թե ոչ չեմ կարող ասել։ Ես կարդացել եմ, հասցրել եմ կարդալ այդ 30-ի բացատրությունները, որոնք տվել են գրավոր ձեռագիր, մեկներ մեքենագիր, տպագիր, կենտրոնական ընտրական հանձնաժողովին այդ մասին եւ այդ բացատրությունների ճնշող մեծամասնությունը համահուն չէր, օրինակի համար 30-ից մոտ 18-ը երեք եմ կարդացել, ասում է, որ մենք հունվար-փետրվար ամսին սկսել ենք արդեն հավաքել, հենց քարոզչությունը սկսել է, մենք դադարեցրել ենք, որովհետև դարձած ենք եղել ընտրական հանձնաժողովների նախագահ, շատ համանման բաներ են դրանք կհրապարակվեն անշուշտ եւ կկարդանք։ Ես հրապարակային աջակցության մասին կուզեի ասել, կամ ձեր հարցը նաեւ վերաբերվում է հրապարակային աջակցությանը կամ խրախուսմանը կամ հրահրմանը նման հայցերի, երբ Աշոտյանն է իր հարցազրույցներում ասել եւ քննադատել Դանիել Իոնիսյանին, ասելով, որ սա բավարար հիմք է, որպեսզի այդ կազմակերպությունը դիտորդական առաքելությունից զրկվի։ Մեկ ուրիշ հանրապետական քննադատել էր Դանիել Իոնիսյանին, ասելով, օրինախախտում է տեղի ունեցել, օրինազանցություն է եղել եւ հայցից հետո եղած քննադատությանն էլ ի պատասխան պարոն Աշոտյանը հայտարարեց, թե բանես ագրեսիվ կերպով հարձակվել են փաստորեն այս մարդկանց վրա, իրենց արժանապատվությունը պաշտպանելու բոլորն իրավունք ունեն պաշտպանելու իրենց արժանապատվությունը, անշուշտ ոչ ոք չի վիճարկում դատարան դիմելու իրավունքը այս տնօրենների, մյուսների իրավունքը նույնպես չենք վիճարկում, թող դիմեն եւ թող զուլալվի։ Տեսնենք ինչեր են բացվելու դատարաններում։ Եթե իրենց թվում է, թե ուղակի փաստաբան ուղարկելով դատարան հարցը կլուծվի եւ իրենք չեն ներկայանալու, չեն առերեսվի իրականությանը, մարդկանց, հանրությանը, չարաչար սխալվում են։ Անկախ ամեն ինչից ահագին մարդիկ վաղուց սևեռված են կրթական համակարգը բարեփոխելու խնդրի վրա։ Սա համարեք լրացուցիչ եւս մեկ խթան, զարկ, որպեսզի մենք այս համակարգը մաքրել սկսենք այդ այլանդակությունից, որը կոչվում է քաղաքական փչացում։ Չպիտի լինի նման բան։ Սա միայն հանրապետականի ժամանակ եղել Լևոն, թե ՀՀՇ-ի ժամանակ էլ է եղել, օրինացի ժամանակ էր շատ ասվում։ Հիմա նայեք, նաև դաշնակցության մասին է ասվել, բայց զարմանալի է, որ նախարարը դաշնակցական է այս անգամ, բայց որևէ մեկը դաշնակցության համար չի աշխատել։ Սա լավ է թե վատ։ Բացատրեմ, ուրեմն դաշնակցությունը լավ է թե վատ,
այժմ նախարարը կամ իրենց նախարարները ընդամենը հանրապետականի գործակատարի դերը ունեցան եւ ոչինչ ավելի։ Այս մասով կոնե ձեռնպահ եղան լինել հանրապետականի գործակատարը, դե անպատկերացնելի է, որ նախարարը տնօրեններին ասի հանրապետականների համար ցուցակ հավաքեք։ Բայց եւ չունենք առայժմ փաստեր, որ դաշնակցական տնօրենները դաշնակցության համար են ցուցակներ հավաքել։ Չկա նման փաստ եւ ասել չեմ կարող։ Սակայն նախկինում ունեցել ենք այսպես կոչված կուսակցական միգրացիա տնօրենների շրջանում եւ տնօրեններ են եղել, որոնք մի հատվածում եղել են, ասենք, հանրապետական, հետո եկել է դաշնակցական նախարար, կուսակցափոխ են եղել կամ տնօրենն է փոխվել։ Հասկանում եք, դոմինանտ ուժին դոմինանտ կշիռ է պետք եւ այդպես են կառուցվում իրենց քվեները դժբախտաբար։ Այդպես չպիտի լիներ։ Ավելին ասեմ, 6 տարի առաջ ընտրական օրենսգրքի նախորդ տարբերակի մշակման ժամանակ առաջարկ եղավ, թե առաջարկ ներկայացրեք քաղաքասարագություն։ Ես ահագին բան եմ գրել, մի 4-5 էջ առաջարկներ եմ գրել, այս տեսախցիկների տեղադրելուց սկսած ցուցակների հրապարակել, առաջարկել էի շատ կոշտ բան, կրթական համակարգը ազատել քաղաքականությունից, ընդհանուր մինչև տնօրենների տեղակալների ապակուսակցականացումը, օրենքով արգելել, որ դպրոցների տնօրենները լինեն, կրթօջախները լինեն ընտրատեղամասեր։ Բա որտեղ շենք չունենք, բան ասի ցանկության դեպքում գտնեք։ Երկար բանավեճեր ենք ունեցել այդ աշխատանքային խմբի հետ, բանակցություն չէր կոչվում, ինչպես էս 4+4։ Հա, եւ մերժվեց դա, այս ինչ եք ասում, այ մարդ տնօրեն իրավունք ունի լինել, այ մարդ ազատեք, հանգիստ թողեք այդ համակարգը։ Տնօրենները, ես զբաղվածությունը լավ գիտեմ, դպրոցի տնօրենի եւ տեղակալների կոնե, մանկավարժներին էլ չասեմ, քիչ սրբելու ժամանակ չպիտի ունենան, դպրոց սարքելու։ Ուր մնաց, լինեն կուսակցական, քարոզչությամբ զբաղվեն, ցուցակներ կազմեն, առաջ տան, էս անեն, այն անեն, քանի համակարգիչ եք օգտագործել այդ ցուցակները կազմելու համար։ Մենակ ձեռագիր եք կազմել, դա բոլորովին։ Եվ այլն։ Եվ այս այլանդակությունը հայտնի այդ համակարգում եղած մարդկանց փայլուն կերպով։ Ճիշտ այնպես, ինչպես երեկվա ցայնագրության միջի ժողովուրդը ծափահարում էր, բոլորը գիտեն, չէ՞, ժողովների ժամանակ ինչ է եղել, բոլորը գիտեն դպրոցներում ինչ միջավայր է, բոլորը վախենում են աշխատանքները կորցնել։ Ով քաջ է, նրանց չեն մոտենում։ Ասում են լավ դե էս մարդուն հանգիստ թողեք։ Բոլոր տնօրեններին չի վերաբերվում ասածս իհարկե, եւ բոլոր աշխատողների դե բացառությունները այս դեպքում ակնհայտորեն հաստատում են օրինաչափությունը։ Կա երևի մի 10-15 տնօրենի չեն կարողանում մոտենալ բան ասել, որովհետեւ 1000 գլուխ ուժեղ է, արդար ընդրված է եւ բարդ է այս մարդուն բարձելը ինչ որ մի բան ներողություն արտադրությանս համար։ Հա, այս իրավիճակն է եւ դա վերածվել է այդ կրթական համակարգը վերածվել է ռեժիմի վերարտադրման դո չգիտեմ ավանգարդել է մի կողմից, հա, մի կողմից էլ թիկունքն է պահում։ Դուք ուշադրություն դարձրեք այդ տոնորերին ինչ որ պետական պաշտոնյաներ են գնում դպրոցներ, մասխարա են սարքում այնտեղ, երեխեքին կտրում են 10-ից բանից բերում շոուներ են սարքում, ինչ որ բանաստեղծություններ են կարդում հասցեների։ Հա, ես նաև կարող եմ ես ինքս եմ տեսել, օրինակ Տեր-Պետրոսյանի ժամանակ չեմ հիշում անկեղծ ասած, որովհետև Տեր-Պետրոսյանի քարոզարշավ չեմ լուսաբանել, բայց ես լուսաբանել եմ Ռոբերտ Քոչարյանի արշավ, եւ այնտեղ ես ինքս եմ տեսել, իմ բարեկամ երեխաներից մեկը դպրոցից ուղղակի քշել էին տարել այդ ցրտին, այն ժամանակ փետրվարին էր, եւ մեր բարեկամը մրսել ուժեղ հիվանդացել էր եւ ուղղակի քշում տանում էին դպրոցից։ Հատուլ ջան, ուրեմն Տեր-Պետրոսյանի ժամանակ այս համակարգը այսպես ուծացված չէր։ Կար որոշակի բազմազանություն, բազմակարծություն, ոչ մի կերպ չարդարացնելով ընտրական հանցագործությունները, որոնք եղել են այն ժամանակ։ Բազմաթիվ ֆոտոներ, ապացույցներ, հոդվածներ ունենք։ 98-ի 2003-ի Սերժ Սարգսյանի Քոչարյան Ռոբերտի այցելության ժամանակ տեխնազոական քարոզարշավի շրջանակներում փետրվարի քանիսն էր, ֆոտոներ ունենք պահած, առաջին դասարանի երեխաներ ռետուզներով եւ կարճ փեշերով իրենց դպրոցական համազգի առաջին դասարանցիներ շարվել, պարել, այսքան քննադատեցինք շատ։ 2008 թվականին իշխանությունը բավարարվեց աշխատանքային օրով թատերական հրապարակ գրեթե բոլոր դպրոցների տնօրեն աշխատակազմ, ուսումնարաններ, պետական բուհեր եւ բարձր դասարանցիներով քշել բացառությամբ 3 դպրոցների, այդ 3 դպրոցների տնօրեններն ու խորհրդի նախագահները հրաժարվեցին այդ զորքը տանել այնտեղ,
Բոլորը հետագա 1 տարվա ընթացքում աշխատանքից հեռացվեցին, խորհրդի նախագահները պաշտոնանկվեցին ապօրինի կերպով։ Այնպես որ այս ամբողջը տեսել ենք, տեղի ունեցել է։ Այս անգամ Գյումրու դեպքում որոշեցին, որ շարից փորձանքից հեռու բերեք Կիրակի օր տնենք դա։ Եվ այդ նույն կրթական դրանով է լցվում այդ հրապարակները փաստորեն այդ մարդկանց տանել այնտեղ եւ պատկեր ապահովել, այս բաներն էլ գիտեն, վարչապետ, նախարարներ, բաներ, որ գալիս այնտեղ պոզաներ են ընդունում այդ հանրավայրի, գիտեն թե ինչ մոբիլիզացիա է տեղի ունենում, այսպես չպիտի լինի, պետության զավթման օրինակ է սա ընդհանրապես։ Լևոն, հետաքրքրական էր այս քվեարկությունը, որովհետեւ իրոք ես էլ խուսափում եմ ընտրություն բառն ասելուց, մի կողմից հանրապետականը առաջ էր տարել բավականին, այսպես ասեմ, դրական կերպարների, վիզուալզուտ, ասենք, տեսեք, վարչապետը, նոր կերպար, որը դրականը հետո կերևա։ Հա, դրականը հետո կերևա։ Նոր կերպար, որը կոռուպցիայի մեջ ոնց որ թե չի հայտնվել, սպանությունների մեջ որևէ կապ չունի, շատ գեղեցիկ արտաքին ունի, շատ գեղեցիկ ժպիտ ունի, հա։ Դրա հետ նաև մյուսը Արփինեն նախարարը, Վիգենը Սարգսյան, Արմենը Ամիրյան, որի հետ ես աշխատել եմ իրավամբ պայծառ, ես կարող եմ ասել, անձնավորություն է բավականին, այն ինչ որ ես իրեն ճանաչել եմ 5-6 տարի հանրային ռադիոյում աշխատելու ժամանակ, ժողովուրդը գնաց, գումարները վերցրեց, ընտրեց եւ կարծես թե հանգստացան։ Բայց Դանիել Լեոնիսյանը դուս եկավ, այս ամեն ինչը փչացնում է։ Երեք էլ մի նոր բանա դուս եկել, երբ որ Սասի Արտակի, այսպես ասեմ, բանը, շրջապատը հավաքել է աշխատողներին եւ սա ինչ կարող է լինել, կարող է փչանալ էս, կարող է լինել նոր այսպիսի հետաքրքիր բաներ, որ ամեն ինչը փչացնի ուղղակի։ Այսօր երևի Աշոտյանի աստեղային օրն է, ես վկայակոչում եմ, երեք ասել էր, այլևս հարցեր չունի հասարակությունը, այն համատեքստում էր սա ասել, որ իբր ամեն ինչ արդար էր։ Ու հանկարծ Սասի Արտակ լրիվ հակառակը, հասարակությունը հարցեր չունի, որովհետև բոլորը ամեն ինչ գիտեն։ Բոլորին ամեն ինչ պարզ է, ինչը ինչպես է տեղի ունեցել, ինչպես եք սարքել ձեր քվեները, ինչու եք որոշել ցուցակները հրապարակել, որովհետև արդեն գտել եք գործիքներ վերարտադրման եւ այլն, մեկ էլ հայտնվում են այս բաները։ Սրանք ընդհանրապես գալիս են վերահաստատելու մարդկանց իմացածը, ես այսպես եմ հասկանում։ Ես չեմ ուզում մտածել, թե մենք երկուսով լավ տեղեկացված ենք, հասարակությունը անտեղյակ է, մեկ էլ հանգարց էս ազգանունը Սասի Արտակի Արտակ Սարգսյանի համակիրների կամ աշխատակիցների կամ բիզնեսի աշխատակիցների ժողովը ինչ որ բան եկավ բացահայտեց։ Ոչ, վերահաստատեց ուղղակի սա է տեղի ունեցել։ Այս փչացածությունը ապացուցված է, կարիքը չունենք մենք դրա, որևէ մեկը չի ապավինում դատարանին կամ քննչական մարմիններին, որ ահա վերջապես կսկսեն քննել ու կպարզեն։ Երեկվա ցայնագրության մեջ թրաֆիկինգ, շանտաժ, ստորացում, ես քրեական հոդվածներն եմ ասում, աշխատանքային օրենսգրքի բազմաթիվ ուրեմն խախտումներ, ընտրակաշարքի խոստում, Փարիզը, դո չգիտեմ, դուք պարգևատրվելու եք, ընտրողներն էլ են փող ստանալու, բառացի մեջ բերում եմ այդ խոսքերը, սրանք բավարար հիմքեր են ճաշակով մի քրեական գործ ունենալու եւ ով գիտե մի 10 հոգու նստեցնելու համար չկա Հայաստանում մի հոգի, ով կհավատա, որ այդ սցենարը կարող է գործել։ Չի լինելու այդ քրեական գործը, որևէ մեկը չի իդեալական դեպքում կարող է բարոյական կամ չգիտեմ, կուլիսային ներողություն ճնշումներով հրաժարեցնել մանդատից, որովհետեւ երրորդ համարում ճակերտավոր պակաս տղա չկա, մեկը կա, որ կարող է առաջ շարժվել եւ թարսի պես չի ընդրվել։ Ընդրվել է, ասենք թե Արտակ Սարգսյանը այս թարսպանը մի քանի օր առաջ էլ պարզվեց, որ Facebook-ում մեծ շուխուռ էր, կներեք, աղմուկ էր այդ խանութներից մեկից գնումների գերագնահատման հետ կապված պիտի որ հիշեք, ինչ որ մեկը գնում էր արել, թանգեին հաշվել ու այդ շիլան երկար ցկվեց, մինչև հասավ այս պահը։ Այդ ձայնագրությունը արվել է ամսի 15-ին մարտի, որովհետև խոսակցության մեջ հնչում է, որ մնաց 18 օր քվեարկությանը, 15 օր մնաց, այս վերջի 15 օրը այդ նոր մտքերը դնգավ, հանեք լսենք մենք այդ ձայնը։ Այսինքն սա իշխանությունների կողմից է։ Սա սցենարներից մեկն է, վստահ չեմ, սցենարներից մեկն է, ինսայդերների համակարգը մրցակիցների կողմից կարող է գործ, բայց ռիսկային է, կտանք սպանեն, էլի, հա, հանգարց սպարզվի, որ մեկը ինքնակորձնեությամբ է զբաղվել, կգտնեն, այդ բարձ չի գտնելը։
Մյուս սցենարը իհարկե այն է, որ իշխանությունները բոլոր օլիգարխների, բոլոր ժողովների մասին նման ձայնագրություններ ունեն, իսկ համայնքապատկան եւ պետական փողակների եւ հողակների տնօրեններին ձայնագրելու կարիք չկա, նրանցից ձեռանց ստացած ունեն ցուցակներ, դա բավարարապացույց է ցանկացած մեկին, երբ ասես շանտաժելու եւ իրենց կամեցածը անել տալու համար, այսինքն սա մի փչացածության կամ կոռուպցիոն թույլ տվեք ասել բուրգ է, որտեղ ամեն ինչ հաշված է, ամեն ինչ տեղը դրած է, քվեները մինչև վերջի կաթիլը հաշված ունեին իրենք եւ շատ վաղուց, թե ինչքան են սարքելու, որպեսզի վերարտադրվեն։ Եվ երեկվա ցայնագրության հետ կապված ես վստահ եմ, եթե վերանանք մեր իրականությունից եւ պատշաճ հետաքննություն ենթադրենք սրա, բոլոր հնարավոր ճյուղավորումներով երեկվա ժողովի 40 րոպեանոց ցայնագրությունից եմ ասում։ Հնարավոր կլինի բացահայտել ամբողջ Հայաստանի ընտրակեղծարարության ամբողջ համակարգը։ Վկաներ, դու չգիտեմ, կապակցություններ, ազգ, բարեկամ, երամ, օլիգարխիկ կապեր, օլիգարխա իշխանության հետ եւ այլն։ Հեշտությամբ հնարավոր է անել։ Բնականաբար դա տեղի չի ունենա, որովհետեւ տրամաբանությունը շատ հասարակ է։ Պետությունը զավթել է կոնկրետ իշխանության մարդը կամ իր կլանը, հանձնարարել է, կատարել է դա ամբողջը վերարտադրման համար, հասկանալի է, որ ինքը չի կարող մատը կողել սեփական աչքը հանել։ Հաջորդ անգամ մյուս օլիգարխները կասեն, ես ինչ ես անում, այն գեր, քո համար ինչ ասես արել ենք, դու փաստորեն ընկել ես հետևներից, այդ ինչ էր մեր արածը, որ Փարիզ ենք ղրգել մարդկանց։ Շնորհակալություն Լևոն, փաստորեն մենք կարող ենք ասել, որ Սերժ Սարգսյանի խոստացած ամբից ընտրությունները ոնց որ թե այնքան էլ ամբից չեն եղել, այսինքն մենք բոլորս գիտենք, որ թե ինչպես է այդ process լինում, բայց բաներ են լույս աշխարհ գալի եւ դա արդեն իրոք նյարդայնացնում է եւ հավանաբար այդ է նաեւ պատճառը, որ իշխանությունները այդ աստիճանի անհանդուրժող են Իոնիսյանի նկատմամբ փոխանակ, ինչպես Սերժ Թանկյանն էր գրել, փոխանակ պատժելու նրանց, ովքեր ներգրավված են եղել այդ, այսպես ասեմ, չարաշահումների մեջ մեղմ բառ օգտագործել։ Սերժ Սարգսյանի իշխանությունը իբնե չի կարող ամբից խոստումներ տալ։ Ամբողջ գաղտնիքը այդտեղ է։ Չի կարելի լուրջ ընդունել 10 կյանքի կնով իշխանության եկածի ու Հայաստանին ահռելի չարիքներ պատճառած մարդու խոստումները ազնվության, բարեխեղճության մասին։ Իսկ այս բացահայտումները ընդամենը վերահաստատումներ են, սրանք բացահայտումներ չեն լայն իմաստով։ Բոլորը գիտեն, թե ինչը ինչպես է տեղի ունեցել։ Լևոն Բարսեղյան, շնորհակալություն, հիշեցնեմ, որ տաղավարում ես հյուրընկալել էի Գյումրիի Ասպարես լրագրողների ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի հետ, շարունակեք հետևել Civilnet-ին։